Արմատներ կենսակենտրոնը Ստեփանակերտի երիտասարդների ու Ստեփանակերտի երիտասարդ հյուրերի սիրելի հավաքատեղին է դարձել։ Այստեղ հաճախ են կազմակերպվում հետաքրքիր նախաձեռնություններ, ոչ պակաս հետաքրքիր այցելուների մասնակցությամբ։ Երեկ մի խումբ երիտասարդներ ֆրանսիացի պրոդյուսեր Սերժ Ռիկեի հետ ֆրանսիական հաց ու բուլկի են պատրաստել։ Ներկայումս կինոարտադրության ոլորտում գործունեություն ծավալող պրոդյուսերը հացաթխման պրոցեսում ներգրավված է 15 տարեկանից։ Ավանդական այդ արհեստի իրենց տոհմի երրորդ սերնդի ներկայացուցիչն է։ Հացի հացատեսակների ու հացաթխման տեխնոլոգիաների մասին կարող է ժամերով խոսել ոգևորված, նրբությամբ, հարգանքով, սիրով, համոզված է, հացը կենդանի մթերք է, պահանջում է հատուկ վերաբերմունք, այդ իսկ պատճառով շատ լուրջ է վերաբերվում իր գործին։ Հացի պատրաստման եղանակը մեզ հնարավորություն է տալիս ծանոթանալ տարբեր ժողովուրդների ավանդույթներին, մշակույթին, բացահայտել նոր երկրներ։ Դա ինձ հնարավորություն է տալիս շփվել նոր մարդկանց հետ, փոխանակվել գաղափարներով ու փորձով։ Հացը իր համար միջոց է բացահայտելու նոր երկրներ, ճանաչելու ժողովուրդներին, իմանալու, թե ինչ ճանապարհ են նրանք անցել, ծանոթանալու նոր մարդկանց հետ, փոխանակելով փորձ եւ նոր գաղափարներ։ Պատահական չէ, որ կինոարտադրության ոլորտում էլ իր հետաքրքրությունների շրջանակն առնչվում է ժողովուրդների ազգային խոհանոցին, հացատեսակների պատրաստման եղանակներին, սնվելու մշակույթին։ Սերժ Ռիկեին Արցախ է բերել հետաքրքրությունը ժենգյալով հացի նկատմամբ եւ նա այցելել է այստեղ նկարահանելու նրա պատրաստման գործընթացը, ներկայացնելով Արցախի բազմադարյա մշակույթը։ Նկարահանումները կատարվել են Քարինտակ գյուղում։ Մենք գրում ենք սցենարներ տարբեր հացատեսակների պատրաստման մասին։ Ես եկել եմ այստեղ մի խումբ ընկերների հետ, եղել ենք Քարինտակ գյուղում, ծանոթացել մի ընտանիքի, ով մեզ սովորեցրել է, թե ինչպես կարող են ժենգյալով հաց պատրաստել։ Ֆրանսիացի պրոդյուսերի այցն Արցախ կայացել է հայազգի ռեժիսոր Հակոբ Մելքոնյանի շնորհիվ, ով էլ նկարահանվող ֆիլմերի պատասխանատուն է։ Հենց նա է Արցախ ուղղորդել Սերժ Ռիկեին։ Սա իմ առաջին ֆիլմն է Արցախի մասին։ Ֆիլմերը, որ նկարահանում ենք, մեծ առիթ է ներկայացնելու Արցախը Ֆրանսիայում, քանի որ դրանք ցուցադրվում են ֆրանսիական հեռուստաալիքներով։ Դա այդ մարդկանց շրջանում Արցախը ճանաչելի դարձնելու լավ միջոց է։ Արդեն Արցախում պրոդյուսերը լսում է Պոլ Էլյուարի տուն ֆրանկոֆոնիայի կենտրոնի մասին, տեղեկանում այդ հիմնադրամի կողմից կազմակերպվող դասընթացներին, ծանոթանում ուսանողների հետ, որոնք հեռավոր Արցախում սովորում են իր մայրենի լեզուն, հետաքրքրվում ֆրանսիական մշակույթով։ Նրանց հետ հանդիպումների ընթացքում էլ ծնվում է Ստեփանակերտում ֆրանսիական հաց պատրաստելու գաղափարը։ Արցախում Սերժն իր համար նոր բացահայտումներ է արել, տեսել, որ Արցախը, որի մասին այնքան լսել է իր հայրենիքում ապրող հայ եւ օտարազգի բարեկամներից, միայն հնամյա պատմություն ու մշակույթ ունեցող երկիր չէ։ Այն երկիր է, որը համընթաց քայլում է ու զարգանում ժամանակակից աշխարհի հետ։ Այստեղ երիտասարդները կիրթ են, աշխատասեր, պատրաստ ինքնակրթվելու, մասնակցելու տարբեր ծրագրերի։ Այստեղ ապրում է մի հիասքանչ ժողովուրդ, որն արժանի է ներկայանալու միջազգային ասպարեզում։ Նա գտնում է, որ Արցախը կարող է շատ բան անել իր ճանաչման առումով, եւ այդ քայլերը կարող են արվել զբոսաշրջության միջոցով։ Սերժ Ռիկեն առաջին անգամ է Արցախում, բայց համոզված է, որ առաջիկայում ելի առիթներ կգտնի այցելելու մեզ։ Այսօր նրանք ուղևորվել են Երևան, նախատեսում են լինել հացի թանգարանում, ունենալ հանդիպումներ ու ականատես լինել, թե ինչպես է թխվում հայկական լավաշը։ Լավաշի պատրաստումն ի դեպ բավականին բարդ եւ հետաքրքիր է համարում։ Հայկական լավաշն ու ժենգյալով հացը համեմատում մետաքսի հետ։ Վաղը մենք մեկնում ենք Երևան, որտեղ ականատես կլինենք, թե ինչպես է թխվում հայկական լավաշը, որն ինչպես գիտեք ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից պահպանվում է որպես պատմամշակութային արժեք։ Երբ առաջին անգամ ես դիպչել եմ լավաշին ու ժենգյալով հացին, դրանք ինձ մետաքսի նման նուրբ են թվացել։ Լավաշի պատրաստումը շատ դժվար է։ Ես հետաքրքրվել եմ նայել համացանցով եւ տեսել, թե որքան դժվար արվեստ է այն, որովհետեւ պետք է անընդհատ խաղացնել ձեռքերով եւ ուշադիր լինել։ Քանի որ Սերժ Ռիկեն արմատներով Նորմանդիայից է, հայ երիտասարդների հետ արմատներում թխեցին նորմանդական բրիոշ, բուլկի եւ ձիթապտղով հաց, որն ավանդաբար պատրաստվում է Ֆրանսիայի հարավում։ Այն բավականին երկար պրոցես է։ Պատրաստման տեխնոլոգիան խախտել չհամաձայնեց ոչ մի դեպքում։ Իսկ խմորի բաղադրիչների չափաբաժինների եւ հացի քաշը, ինչպես ասում են, պահպանում է խիստ ռահանգով։ Խմորը հունցվում է 1 օր առաջ, պահպանվում է սառնարանում ամբողջ գիշեր։ Գնդելուց հետո եւս 2-3 ժամ այն պետք է հանգստանա։ Եվ միայն դրանից հետո խմորը կարելի է ուղարկել ջեռոց։ Երիտասարդները համբերությամբ սպասեցին, ականատես լինելով եւ մասնակցելով բոլոր պրոցեսներին։ Չէ՞ որ վերջում պիտի վայելեին տաք, բուրավետ ֆրանսիական հացն ու բուլկին։